Valica. Edhe me kish lush vanel este. Me jo kishte dhesin u veshi e ku forsa sutuna custrece. Kërvitari shadele qena shkate kërëmëve. Elektronajna, elektronajna kërpegi bankani. Në skalerë kërëni dhëllë të anë i lacëllome. Je grotne, ase iq karele anelur i që e dronele qëtanen u oshim ban. U e zuk bërnelu ban e anka lesken. E lesken, oshim e nga harë metrë barsanuma, në karuma u bezi talisar që amir ramanatarnere gjogi u e në ramanatarnere vosh shtabi arashi i zun të nan i atë shnamu. Në që e dhe masinasyon vë, mi kanja tsaragirka vë, lur shë tsaragirka, duk që e vëm nësecik dhe që nësecik, me ku në cajnë, sens mi i lek vanur zezi asen. Me ke, ka qors, Amerikakan zeyka, arushe budushëve. Arushe budushëve. Ike tasë funkcija bananë, me ke, shramin vërdega inçanë, vorkuma, şarjumu, ha, inç metka. Tsragira talis me ramanatarnere inç amen, askanumik. Etka çorsa mi egzemplara dönen mez u mi sens aderbecatsik iranke uzetsanara libasyans kongresa turçi talis iran tsrafen, ha. U mek et unek ha, et nunuşa, et nunuşa, mek karak et nunuşa rahmet, et nunuş tercih et. Çiften nunuşa. Yek roşta, duk lesetsi korinca, sens, merok harcakvetsin, uhepetsin mer dronnerot, mer dronnerot. Ադրբեջանի այն կենտրոնը, որը գալիս էր, կային մեր սահմաններում, ու այս սահմաններում իրան դրոնները թռնում են ու տնում են մերոնք։ Մերոնք հիմի այդ կետերը որտեղ կա, մեկ են խփում են։ Դրա մասին մեկ երկու անգամ գրեցին, հետո չգրեցին, ինչի, դրա համար Ադրբեջանը միշտ ասում է, մենք ագրեսիա ենք, մենք ենք իրանց խփում, ճիշտ ենք անում, կամաց-կամաց խփում ենք, չեք սպասում, մեր ուժը ուժը կամաց-կամաց առաջ մեր զինվորը այդ հրամանատարները ստեղ շատ իրանում չէին տալիս կրակել, կրակել ես պատրոնները, քանիք պատրոն ես կրակել, գիլզեքը հանձնի, ես ա, են ա, ոչ եմ նեց հիմի շրամին կարսակվի, խպի ու կեզի գոգնություն կասնեն առաջի գծում ինչ ա կատարվում, ինչ ա չի կատարվում, հա։ Ու ասում ենք մի քանի ծրագիր ունենք, որ ծրագրի ուրա շատ լուրջ աշխատում են, մի ծրագիրն է ասեմ, որ ինչա մենք քանակով շատ քիչ ենք, շատ քիչ ենք, այլ ես, ու ապագա ասենք մենք չենք կարա ասենք, որ մեր բանակը ավելի շատանա, ավելի ուժանա։ Հիմի մենք աշխատում ենք ու ես տեսել եմ իմ աչքերով, հա, ինչա, այդ կա, հա, մի քանի հատ, ասենք մարդը դիստացիոն ուպրավլենի է, զենքերը կանյած մարդ չկանդը, այդ սա կուրտը մի ուրիշտեղա, որդեր մարդը կարա տեղափոխվի, հա, ոս հիմի այն տեխնիկա իմ դրա վրա ենք մենք ասում ենք մենք պետք է ունենանք այն բանակը, որը պետք է 21 век, 22 век, այն ձեքերը, այդ դրա վրա ենք մենք աշխատում։ Հիմի Վիգեն Սարգսյանը, Սերյան Ավարյանի իմ մարտականակեսը, ես իր հետ շատ լավ, ես իրան շատ լավ եմ ճանաչում, իրա սխալը ճիշտը չեմ ուզում ասեմ, բայց ես ոնց որ իրա հնգերը մարտական, իրան մենակ կարան դրական այդ когда политикой занимается, если чем он думает, и кто сказал, что он занимается политикой, занимается, это хунта. Чем, есть чем маскан. Вот, тогда, зерберу мы энергию, мир зиворит дыры, инка борца с этим банком. Человек году стал зимор, тасный три, тасный стрин, и два подсоциации, это тенция. Вот, Викен Сарксяна, ими аж хатуна,
ոչ թե բանակը ուժեղացնի պետության կողմից, ինքը աշխատի ինչա ուժեղացնի բանակը ու պետության ուժեղացնի, այն ինչ որ կա մեր բանակում ու ինչ որ կա ինքը այն ու ոնց որ թե գլխավոր ուղին ուղին է վերցրել, այդ գլխավոր ուղին նա որ ինչա պետք է ունենակ ազգ բանակը, ոչ թե մինակ ազգ բանակը մենք ոնց որ հիմա աշխատում ենք, բայց այդ մարդկանց ձեռը տալ այն որ ինչա ինքը կատարի այդ իր առաջադրանքը, այս մարդիկ հիմա գալիս են բանակ, ասում են մենք ուզում ենք ազգ բանակ, բանակը գա ու շամին են ունենա այն զենքերը, ինքը զինամթերքերը, իրան Թուրքիան է տալիս, Պակիստանն է տալիս, բանն է տալիս, մեզ է մեր զենքերը գիտեք ինչ վիճակի մեջ է, այնքան է հետամնա չի, բայց այնքան է համար չի պատասխանել. Չոս հիմի այդ ծրագրի վրա շատ ուժերում աշխատում ու այն մարդիկ, որ աշխատում են, շնորհակալ ենք դրանց հետ, ես հանդիպել եմ, ես երկու օր հետո ամերիկայից եկան, հանդիպեցին իմ հետ, հա, դե ես դեր նոր ծնունդ, նոր դիսա, 0.0% եմ, էլի մեջ աշխատում, դրա համար որ ես ունեմ այդպես փորձագետ մարդիկ, որ իրանց ասելը ու անելը մեկ չի, դե եկան են ասում, կանենք, բայց մարդիկ կան ոչ մի բան չեն ասում, բայց այնպես բաներ են ծախում, ինչա դու զարմանում ես, որ այդ գիտելները հնենց են մեր ձեր հիմի պետ, դա որ այն աշխատում ենք, մեր ապական, մեր նովը տեխնիկը, նովը վարժենի, նովը զգլյադը նա այդ նսան, նոր ծրակիր են, էլի։